Հովհաննեսյան, ինչ կասի։ Գյումրի ավակը նորից կորցրեցին գնդակը, Բյորջես, երկու միավ, և թայմավ։ Հովհաննեսյո Մարտինին չէ ասա, փոխանցումը, Ուինտոնը շատ-շատ է սխալվում առայժմ։ Մրցակիցը և եղավ Ուինտոն երեք միավոր, շատ անվստահ ու շատ Շարման Հակոբյանը, բայց Վազգեն Առաքելյանը գոնե հիմա պետք։ Եվ տեսնում եք ինչպես պաշտպանվեց Վազգենի Հակոբյան, երկու միավորանոց, որքան է վրիպում Արման Հակոբյան։ Ավետիսյան, ոչ, Բյորջես նորից ողակին, ողակից եկած գնդակին է տիրում, և ես երկու։ Ու, Ավետիսյանը լավ ծատկեց, բայց վերջում չհասավ գնդակ։ Աղցրեց գնդակը նրանից։ Սկայլեր Բերդ։ Կարելի է իրականացնել հանգիստ։ Ու նորից երկու միավոր։ Երորդ տուգանքը Ջուլիել Ուինտոնի ու Մարշալ Բենետի փոխարեն Վազգեն Առաքելյան։ Սկայլեր Բյորջես, Բյորջես երկու միավոր, ընդհանրապես Արտո Ժամկոչյան, Արքյան, Բյորջես երկու միավոր, Ոստեր, Բյորջես և Վազգեն Առաքելյան, վերջապետ։ Հաշվել երկուսը պլյուս տուգանք, այո։ Գեղեցիկ է, գեղեցիկ է։